Ազգային ժողովի երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց իմ քայլը խմբակցության падգամավորների ներկայացրած օրենսդրական փաթեթը, որով սահմանադրական դատարանի լիազորությունները դադարած դատավորներին օրենքով սահմանված կարգով կնշանակվի կենսաթոշակ։ Կսահմանվի ՍԴ դատավորների թափուտ տեղերի համար առաջադրող մարմինների հերթականությունը, կկարգավորվի նաեւ ՍԴ նախագահի թափուտ տեղի համալրման հարցը։ Ամրագրվում է, որ այն դատավորներին, ով չի դադարում, սակայն իրենց պաշտոնավարման ժամկետը կրճատվում է և սահմանվում է 12 տարի, հաշվարկելով արդեն իսկ պաշտոնավարված տարիները նույնպես, թե որպես սահմանադրական դատարանի անդամ, թե որպես դատավոր։ Ամրագրվում է, որ թափուր տեղերի համար առաջադրումները կատարվում են կառավարության կողմից, նախագահի կողմից և դատավորների ընդհանուր ժողովի կողմից, փոփոխությունները ուժի մեջ մտնելուց հետո երկամսյա ժամկետ։ Ավելի քան մեկ շաբաթ առաջ ազգային ժողովի ընդունած սահմանադրական փոփոխությունների նախագծով դադարեցվել են ոչ պակաս, քան 12 տարի պաշտոնավարած 3 դատավորի՝ Ֆելիքս Թոխյանի, Հրանտ Նազարյանի և Ալվինա Գյուլումյանի լիազորությունները։ Հրայր Թովմասյանն էլ այլևս սահմանադրական դատարանի նախագահ չէ։ Եթե նրանց մակագրված գործեր կան, ապա աշխատակ կարգային իսկ կգումարվի և այդ գործերը կվերամակագրվեն այլ դատավորների։ 3 դատավորի թափուր տեղերի համալրումից հետո արդեն 10-օրյա ժամկետում ընտրվում է սահմանադրական դատարանի նախագահ։ Իշխող ուժի ներկայացուցիչը պնդեց, Հրայր Թովմասյանի Արցախում գտնվելու փաստը որևէ կերպ չի խոչընդոտում գործընթացն ավարտին հասցնելու։ Սահմանադրական դատարանի մասին օրենքով ամրագրվում է, թե վճարվող, թե ուրեմն չվճարվող արձակուրդի կարգավորումներ, որոնցից համանդրական դատանի դատավորները իրավունք ունեն օգտվել, և դա որևիցե կերպ չի կարող խոչընդոտել այս գործընթացի կյանքի կոչմանը։ Քննարկումների ֆոնին իմ քայլից Վահագն Հովակիմյանը հիշեց Հրայր Թովմասյանի խորհրդական Գրիգոր Մուրադյանի հարցազրույցներից մեկը, որի ընթացքում Թովմասյանի խորհրդականը ըստ Հովակիմյանի հանրային ծառայողին ոչ հարիր հայտարարություններ է արել։ Այնքան տարված է խոսում, որ խոսքի մեջ մի այսպիսի արտահայտություն է անում, որը ես պիտի մեջբերեմ բառացի։ Մեջբերման սկիզբը։ Մեկ փակագից բացեմ։ ՍԴ ռազմավարությունն էր ոչ մի դեպքում չընկերկել և ամենակարևորը հարկադրել, որպեսզի այս իշխանությունները միայն հակաիրավական, հակասահմանադրական ու պետական հեղաշրջման միջոցով հասնեն իրենց նպատակին։ Խորհրդարանն ուժը կորցրած ճանաչեց նաև սահմանադրական փոփոխությունները հանրաքվեի դնելու մասին փետրվարի 6-ի իր որոշումը։ Շողիկ Գալստյան, Լուրեր։